Ընտանիքի պաշտպանության աղոթք։ Հովհաննես 17:15։ Ես չեմ աղաչում, որ աշխարհից վեր առնես նրանց, այլ որ նրանց պահես չարից։ Օրեցօր կյանքը բարդանում է։ Թեև մենք ուզում ենք, որ մեր սիրելի մարդիկ փորձանքի չհանդիպեն, դա այդքան էլ հեշտ չէ։ Որպես մարդարարածներ մենք սովոր ենք հոգալ մեզ մտերիմ մարդկանց համար։ Մարդիկ կան, որ Աստված մեզ պահապան հնարավոր բոլորիս։ անվտանգության սարքեր ձեռք Թող բերեն։ բոլորն էս ընտանիքի աղոթք ասեն։ Ոչ մի իր կամ գումար քեզ և ընտանիքիդ չի կարող պաշտպանել այնպես, ինչպես անում է Աստված։ Աստծո աչքերը մեզ վրա են նույնիսկ այն ժամանակ, երբ մենք տեղյակ չենք։ Նա պաշտպանում է մեզ չարիքներից։ Երկրորդ Թեսաղոնիկեցիս 3:3։ Բայց Տերը հավատարիմ է, որ կհաստատի ձեզ և կպահի այն չարից։ Աստված ուզում է, որ դու հանձնես ընտանիքիդ հոգսը։ Նա ուզում է, որ դու աղոթես ընտանիքիդ անդամների համար։ Մեր Տերը պատրաստ է պաշտպանել մեր երեխաներին, ամուսիններին և ընտանիքի մյուս անդամներին։ Երկնային Հայր, դու պարզում ես քո ձեռքերը ու ծածկում ես իմ ընտանիքը չարիքից։ Դու ես պահապանը և ողորմությունը Թագավոր բալիս է։ Նոր օրվա հետ խնդրում եմ քո պաշտպանությունը ընտանիքիս անդամների համար։ Հիսուս Քրիստոսի թափած արյամբ ցանկապատիր իմ ընտանիքը։ Հիսուսի անունով թող այդ թանկ արյամբ ծածկված լինի իմ ընտանիքի ամեն անդամ։ Ամեն։ Նրանցից յուրաքանչյուրին քո առաջ եմ բերում ու ասում, որ քոնն են։ Ես չեմ կարող Հոգիներն էլ լուսավորվի բոլոր, բոլոր գնացողների։ Թող երկնային դրախտից տեսնեն մեզ, օգնեն, ուժ տան, որ մենք էլ այսպես կարողանանք իրանց հետ խոսալ, մոմերը վառել, օրվա լավ ու վատ արարքներից հեռու մնանք։ Ու այսպես կանչենք, ասենք՝ Աստված ջան, պահապան եղի մեր բալեկին, ուր էլ որ գտնվեն, հետները լինես, իրանց ընտանիքներին պահես, պաշտպանես։ Սա է մեր կուկլա Անուշկեն է։ 4 ամսական ժամանակ թող տեսնի, ուրախանա իրան։ Ալինա, անգաջդ կանչե։ Երեխաներ ջան, սա էլ իմ Աստծո հետքերով բաժինն է YouTube-ի, համեցեք, էդ աղոթքը լրիվ կլսեք։ Սա է նոր Բելգիա գալացած վախտերս է։ Աննաս 9 տարեկան, Ալինս 7 տարեկան։ Սա էլ մեր Ռոբոյի 50-ամյակն է, այստեղ իմ Տիգրանս, Վիլյամ Տիգրան Փաշես, 20 օրական է։ Արևիկիս ձեռը, Արև տատիկի ձեռն է Վիլյամը։ Չի երևա նկարի մեջ այդպես, բայց Արև տատիկի ձեռն է։ 20 օրական էր, եկանք քեֆի։ Իսկ սրանք է իմ կուկլկա աղջիկներս են, էնիկ 4 ամսական, վերևը Աննան է, տակն է Ալինան է, չգիտեմ քանի տարեկան է, 2 տարեկան է, 3 տարեկան է։ Սա էլ Վիլյամ Փաշես է, Տիգրան Փաշես է, 4 ամսական է, դե 3 ամսական է։ Մեկ խոսքով, Աստված պահե բոլորիս ընտանիքներին։ Առողջ, ուրախ, զվարթ, թող Աստված ձեռքը լինի բոլորի վրա։ Էս ընտանիքի աղոթքը տեսա, հավասս եկավ, ասեցի ձայնագրեմ, բոլոր դե տեսեք, բոլոր դե աղոթեք ձեր ընտանիքի անդամների համար, լինեն ողջ առողջ։ Իսկ ով չկա, հոգին լուսավորվի, մայրիկ ջան։ Միայն նայում եմ, նայում նկարիդ, միայն նկարները հուշ մնաց։ Իմ չաթի թաքնված տաղանդներ ջան, կրակ էդ երգը երգեք։ Անցավ գնաց, միայն նկարները, հուշերը մնաց։ Չէ, Աստղանուշ ջան, հոգիդ լուսավորվի կյանք։ Տարարամ, ստեղ է մեր Անդրանիկը իր ընտանիքով, ախպերս ու հարսիս հոգին լուսավորվի, նոր տարվան իրանց տունն են։ Երանիս ու մամոյիս է Աստված առողջություն, հաջողություն տա, այնքան լավ է անեն, որ սեն բարի հիշող անց։ Ան ջան, հոգիդ լուսավորվի, գնացիր հասար տիկնոջդ։ Սա էլ մեր փեսան, հոգին լուսավորվի իրա էլ։ Բոլոր, բոլոր գնացողի, Սոնայի հորեղբոր տղու, որ երեկ չէ առաջ օրն է գնացել, ովքեր գնացել են, հոգիները բոլորի լուսավորվի։ Թող բոլորն է ապրին երկնային դրախտում, Աստված ներե բոլորի մեղքերն էլ, թե էս կյանքում, թե ին կյանքում բոլորն է մեղավոր են, մեղավոր է գնում են։ Աստված կների բոլորի մեղքերը, եթե բոլորն էլ իրանց մեղքերը զգան։ Դուք է ավելի լավ ապագա ունենաք, ավելի բախտ ունենաք, հայի արունը մեջները չոդեղնի կուկլեկս։ Մեռնեմ ես կուկլա բալիս, տոր լիզուն ավելի քաղցր է։ Վիլյամս արդեն տղա է, տղավարի քիչ եմ ուրիշ է դառած։ Իսկ Ադրիանաս կոպի Ալինան է, ծնված օրվանից ասել եմ, Ալինի պես քաղցր լեզու ունի։ Չաճանակ է, չաճանակ իմ կուկլես։ Նախքան Ադրիանայի ծնվել է, ես Վիլյամին եմ շատ սիրել, խելառ է։ Բայց հենց ադից լիզգու ելավ, ինչ որ Ալինը։ Լիզու ելավ, արդեն սաղը սկսեցին Կադիին շատ սիրելը։ Որտեւ աղջիկը ընդհանրապես միշտ իրանք սիրվծն է։ Դե հիմա գնանք քիչ եմ վիդեոներից հանենք, սիրուն-սիրուն նկարենք ու գցենք, թե TikTok-ի մեջ մնա, թե YouTube գնա, թե Facebook գնա։ Չէ, կուկլկա մեր պրինցեսա, դու էլ քո ընտանիքովդ ապրի առողջ, ուրախ, երջանիկ։ Էհ, Ռուզան ջան, էլի ծնունդը չնավոր թող եղնի, ազիզ ջան, միշտ ըսպես արա հոպար ձեռը գալ թիգուն կիդեղնի, թևու թիգուն կեղնի իրար հետ, դու է հեզու հնազանդ հարսի գեղնիս, տեկորը միշտ լսող եղնիս, թե ճարան անգժներիցդ կբռնը կպոգե, գիտես։ Այստեղ էլ լսող եղնիս Նարինեին։ Միշտ սիրով մնաք, ազներս։ Բոլորիդ սիրում եմ, քաղցրներս։ Ուրախ երջանիկ տարիներ։ Անտ ջան, հոգիդ լուսավորվի, թող քու չապրած տարիներդ քու անդրանիկ փաշա թոռնիկը ապրի։ Անունդ բարձր պահե, անունի տերը դառնա, Անդրանիկ ջան։ Ահարոնն է հետը միասին ուրախ երջանիկ եղնիք, ուրախացնեք համ մեզ, համ ծնողներիդ։ Արպենիկ ջան, դու էլ ուրախ երջանիկ եղնիս քու ընտանիքի հետ միասին, ազիզ ջան։ Ողորմի հորսը մորս էլ, հոգիները լուսավորվին։ Մենք հպարտ ենք, որ ձեզի պես ծնողներ ենք ունեցել։ Այ Երանուշ ջան, շատ ուրախ ես, ազիզ ջան։ Ամենափոքր աղբերս է։ Աստված պահե բոլորիս քրերին է, աղբերներին է, ուրախ, զվարթ, սիրով եղնին, մեկ-մեկու միշտ չուտեն, սիրով մնան սաղ կյանքերը։ Բոլորիս վերջն է գնալն է։ Լավ է համերաշխ սիրով գնալ, քան ստեղ խռովք կամ կռված։ Չէ, Անդրանիկ ջան, մեռնեի ջանի, դա ես նկարները ինձի հուշեր մնաց։ Նայում եմ նկարիդ, ափսոս ձեն չունեմ, YouTube-ի թաքնված տաղանդներ ջան, էս երգը գտեք ու երգեք այսօր։ Հոգիներդ լուսավորվի, ժողովուրդ ջան։ Մեզ այնքան ուժ տաք, որ ըսպես կրանանք առանց լաց եղնելու հետներդ ուրախ-ուրախ խոսալ։ Այս էլ իմ թարլյան մամս, տատիկս, մեծ մամեն, բելգիկները կսեն, սպասե ինչ կսեն, grootmoeder։ Հայերն է տատիկ մամ, լեն մեր տունը մամ են ասե։ Իսկ այնպես մամայիս տատիկ են ասե։ Դե մեկ խոսքով, պա ջան, սաղդ էլ հոգիներդ լուսա։ Ես քո նկարին, սա էլ իմ ծնունդս է Թիֆլիսում։ Գիշերվա կեսին ինձի ծնունդ եկան շնավորելու։ Էլ իմ մատաղս է, էլի Թիֆլիս։ Գնացի մատաղ ներեցինք, չէ, Անդրանիկ ջան։ Դե հոգիներդ լուսավորվի իսկականից, բոլոր դե չկաք, բայց ինձնից։ Միայն հուշեր մնացին։ Այդ խոսքը շատ ճիշտ է, ինչքան կրնաք նկարվեք, ինչքան կրնաք վիդեոներ երեք, էս կմնա մենակ կյանքում, մեկ է մարդկությունը, լավությունը, հարազատությունը, քաղցրությունը։